Ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ես երբեք ինձ թույլ չեմ տա Հակոբ Մովսեսի պարագայում հնչեցնել Հակոբ Հակոբյան ազգանունը, որտեղ Հակոբ Մովսեսին, երբ որ մենք ճանաչել ենք, գրող, հրապարակախոս, մտավորական, թարգմանիչ, ամեն ինչ, փիլիսոփա, ինքը Հակոբ Մովսես եղել է, մեր հասարակությունը ճանաչում է Հակոբ Մովսեսին, ինքը միշտ եղել է այդպիսին։ Նախարար ժամանակ էլ ինքը ունեցել է իր ըմբոստության չափաբաժինն 90-ականներին, եղել է նախարար, մշակույթի նախարար, լավ նախարար, դա նաև մեր գործընկերներն էին նշում, որոշ գործընկերներ, որ առնչվել են թե իր գրական ժառանգության, թե ընդհանրապես իր պրոֆեսիոնալ գործունեության հետ։ Ես Արծվիկ Միրասյանը այստեղ չէր, որ Բաբկեն Թունյանի պես շնորհակալություն ասեի, որ այս հարցը բերեց այստեղ լիագումարնից, նախ առաջին հերթին մեր ժողովուրդը ծանոթացավ իմ պատկերացմամբ բավականին մեծ մտավորականի հետ, որը այսօր նաև հանդես է գալիս մեկ դեմքով, որտեղ Հակոբ Մովսեսի, եթե նայենք ընկերական շրջապատը, որոնք բացակայում են, Վրեժ Իսրայելյան, Հրաչ Թամրազյան, Լևոն Խեչոյան եւ այդպես նրանք մահացել են, բայց բոլորը եղել են այն սերունդի մտավորականները, որոնք մեծ արժեք են թողել մեզ համար։ Եվ 90-ականների հաջողությունները նաև կապված են այն իրողությունների հետ, որ այդ մտավորականները ինչ որ պահի դարձան Հայաստանի կառավարության կրողներ։ Դա շատ լուրջ փոփոխություն էր 90-ականը, մենք այսօր ամեն ինչի մասին խոսում ենք, բայց պետքա խոսենք այն համատեքստում, որ 90-ականները ինքը նաև հնարավորություն են տվել բոլոր քաղաքական ուժերին գան Հայաստան եւ մասնակից լինեն այն process-ներին, որի մասին խոսում ենք որպես ադապտացիայի հնարավորություն։ Ես ընդմիջմանը մի պահ Հակոբ Մովսեսին հարցնում էի իմ պատկերացումները ինքը կիսում է ադապտացիայի մասին, որտեղ ադապտացիա դա նշանակում է ունակ լինել փոփոխություններին արագ արձագանքելու եւ եթե ունես քաղաքական պատասխանատվություն, ապա քո առաջնորդությունը ճիշտ ուղղորդես, որպեսզի մեր երկրի, մեր ժողովրդի անվտանգային խնդիրները կարողանաս լուծես։ Վերջին հաշվով Դաշնակցությունը, երբ որ ստեղծվել է 1890 թվականին Թիֆլիսում, նրա նպատակը եղել է պետականություն չունեցող ժողովրդի անվտանգային խնդիրների լուծմանը եւ պարոն Հակոբ Մովսեսը բազմիցս նշեց, որ Դաշնակցության հետ կապված ինքը ճշնամանք չունի։ Դա չարձանագրվեց մեր գործընկերների կողմից։ Բայց այն հայտարարությունը, որ արվել է նաեւ Դաշնակցության համար իրենց նպատակները հստակեցնելու եւ ուղղելու առումով դա այդպես էլ չընկալվեց։ Ինչ ասի Հակոբ Մովսեսը, ասում է մենք ունեցել ենք հնարավորություն, բայց դուք այդ հնարավորությունը անտեսել եք, թողել եք հետևում։ Ես նորից ուզում եմ անդրադառնամ ադապտացիայի խնդրին։ Ադապտացիա Դաշնակցությունը ունեցել է, երբ որ Թուրքիայում, երբ որ իշխանությունը ձևավորում, ինքը այնտեղ 10-14 պատգամներով ներկայացված է եղել։ Այսօր խոսվեց, որ այդ ներկայության պարագայում իրենք ունեցել են շանս քաղաքական ադապտացիա իրականացնել եւ կարողանալ պետություն չունենալու պարագայում կառավարել մեր երկրի, ուրեմն մեր ժողովրդի անվտանգային խնդիրները։ Իհարկե Դաշնակցությունը անուրանալի նաեւ խմբեր ակտիվորը, որպեսզի այդ խնդիրը լուծեն։ Դրանք ֆիդայական խմբեր են եղել, բայց որտեղ որ իրենք հաջողել են, ասենք Վանի պաշտպանությունը, Արամ Մանուկյանի շնորհիվ եւ այդպես շատերը, բայց նաեւ մենք կորցրել ենք այն մտավորականներին, որոնք այդ խնդիրը դրված էր եւ իրենք պետք է լուծեին, չի ստացվել։ 90-ականներին, պարոն Ռուբինյան, ես ասեմ, որ հարթակում ես եղել եմ եւ պարոն Գեգամ Մանուկյանը եղել ուսանողական շարժման, երբ որ այն ժամանակվա քաղաքական դեռ իշխանության չեկած Ղարաբաղ կոմիտեն Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկ արեց Հայաստան վերադառնան բոլոր կուսակցություններին, առաջին հերթին Հայ-Աղափական Դաշնակցությանը, Ռամկավար ազատական կուսակցությանը եւ Հնչակյան կուսակցությանը։ Իհարկե դրանից հետո ծնվեցին այն անորոշությունները, որ էլի ադապտացիայի բացակայության խնդիր էր։ Դաշնակցությունը կողմը լալով դեմը լավ։ Հիմա կողմ ու դեմի խնդիրը չէր։ Պետքա ճիշտ գնահատեին պահը եւ այդ գնահատականի շնորհիվ իրենք կարողանային այստեղ Հայաստանում մաս դառնային դեպի անկախություն գնացող մեր օրակարգին։ Չի եղել։ Դուք հիմա 004 բանաձևն եք ասում։ Այո, դրանք կան։ Բազմաթիվ օրինակներ ես կարամ բերեմ իրենց հաջողված, պետության համար աջակցությունից, սկսած կարողացել են նաև ազատագրական պայքարի Արցախի հետ կապված նաև զենք հասցնեն Արցախ։ Բայց նաև եղել է հակառակը, ափսոս իրենք այստեղ չեն։
Զենքը տրվել է նրանց, ովքեր դարձել են դաշնակցականներ։ Դա էլ է շահարկվել։ Բայց հիմա դա չի հարցը։ Հարցը նա է, որ այսօր այն շանսը, որ Հակոբ Մովսեսը տվեց նաև դաշնակցության եւ դարձավ դաշնակցության թեմա, իրենք են բերել այս հարցը։ Ընդ որում ամենահին դաշնակցականը այստեղ դաշնակցության խմբակցության մեջ Գեգամ Մանուկյանն է եւ Արմեն Ռուստամյանն է։ Արծվիկ Մինասյանն ինքը ընդունեց, որ ինքը նոր դաշնակցական է եւ դաշնակցական դարձել այն ժամանակ, երբ որ արդեն Հայաստանում ներքաղաքական իրավիճակներում եղել է այնպիսի իրավիճակ, երբ որ կոալիցիոն կառավարություն պետք է կազմեր եւ այնտեղ նաեւ կադրային առաջխաղացման հնարավորությունները բացվել շատերի համար։ Ես իմ ելույթը, որ sense վերնագիր դնեի, երևի դնեի մի ուրացիր եղբորդ, հատկապես Լիլիթ Գալստյանի ելույթից եւ Քրիստինե Վարդյանի ելույթի այդ բովանդակությունը լսելուց առաջ։ Չգնահատել այն սերունդի մտավորականների այն թողաջառանգությունը, որով մենք պետք է հպարտանանք, դա անթույլատրելի է։ Բա ինչով պետք է հպարտանանք։ Խարդավանքներով։ Չէ, երբ որ պետականություն չենք ունեցել, արդարացված են որոշ զարգացումներ, հա, բայց երբ որ ունենք պետականություն, ցեդակրվեց, երբ որ 18-ից 20 թվականին դաշնակցությունը իշխանություն էր, զենքի վրա երթվելը դեռ մնացել էր, թե չէ։ Իրենք ընկալել են, որ պետություն, արդեն պետություն ենք։ Եվ զենքի վրա երթվելը, ինչե հիմա եթե շարունակում ենք, դա խանգարում է իրանց առաջ նայելու։ Ես ընդմիջմանը նաև մեր հանձնաժողովի անդամ Գեգամ Մանուկյանից ցեդակրվեց այդ զենքի վրա երթվելը, այդ ավանդույթը որ թվին է դրվել եւ ինչի է շարունակվում, որտեվ դա ըստ էության իրենց խանգարում է եւ Հակոբ Մովսեսը դա երբ որ հիշատակել է, իրանք պետք է դա վերցնեն եւ իրենց ապագա քաղաքական օրակարգը ձևավորելուց պետք է կարողանան այդ խնդիրների առնչությունից իրենց դուրս դնել։ Հակոբ ջան չեն արել, չեն անելու հիմա, որովհետեւ ափսոս Տիգրան Պարսիլյանը այստեղ այնքան կարևոր մի հատ հարց դրեց, ասաց լավ, դաշնակցություն ամենամեծ ֆրակցիան ունեցել է հիմա։ Վերջը դաշնակցության լիդերը Ռոբերտ Քոչարյանն է, թե չէ։ Միշտ կասկած է եղել, որ Հունաստանում Ռոբերտ Քոչարյանը ինչ-որ պահի, պարոն Աղազարյանի ափսոս այդտեղ չի, անդամագրվել է դաշնակցության կուսակցության շարքերը։ Դա իրականություն է, թե չէ, այսպես ռետորական բան եմ հնչեցնում, որի պատասխանը կակնկալեմ եզրափակիչ ելույթում Արծվիկ Մինասյանի կողմից։ Դա իրականություն է, թե չէ։ Հակառակ դեպքում չի բացատրվում, որ Հայաստան խմբակցության ամենամեծ քանակի անդամներ ունի դաշնակցությունը, բայց դաշնակցությունը չունի իր առաջնորդը։ Չէ՞ որ Արմեն Ռուստամյանը ըստ էության բյուրոյի ներկայացուցիչն է, գուցե Արմեն Ռուստամյանը պետք է լիներ։ Հիմա խոսում են երթվել, չի երթվելուց։ Իշխան Սաղաթելյանը երթվել է այստեղ։ Ես ինչքան հիշում եմ, չի երթվել։ Մի պատգամավոր ունենք, որ մեջքով էր նստում։ Ինչքան հիշում եմ, նա էլ չի երթվել։ Ինչի չի երթվել, բա պետությունը ուր մնաց։ Բա պետության նկատմամբ մեր ընկալումները որտեղ մնացին։ Երթվելը այսօր տեղափոխվել է մեր զինված ուժեր։ Զենքի վրա պետք չի երթվել։ Պետք է երթվել զինված ուժերում, երբ որ զորակոչվում ես, եւ դու 1 ամիս հետո պետք է երթվես զենքը ձեռքիդ հայրենիքին պաշտպանությանը անվերապահորեն նվիրվելու համար։ Բա հենց այդտեղ է պետությունը։ Իրենք երթվում են ինչ-որ անորոշ, մեկ-մեկ էլ ասում է բան չի, Մաուզեր չի, Մաուզերն էլ մարտական չի, եթե մարտական էլ չի, դանակ կարա լինի եւ այլն պատարակախ եւ այլն, դա չի լինում։ Դա հոգեբանություն է, մի երթվեք։ Եվ մահը եւ ազատությունը մի կապեք իրար հետ։ Մարիան Կարապետյան շատ գեղեցիկ ասեց ազատությունը բերեք առաջ, մնացածը ինքը կծառայի այդ նպատակին եւ կհասնենք դրան։ Իմ ասածը հետեւյալն է, ես բնականաբար չեմ կարող համակերպվել այն մտքի հետ, որ հակակոռուպցիոն հանձնաժողովը տվել է եզրակացություն, որտեղ տեսել է Հակոբ Մովսեսի ասացի մեջ, կարող է եւ տեսել է, բայց ես ինչի չեմ տեսնում, որտեղ ես ուզում եմ տեսնել, որ Հակոբ Մովսեսը, որը ընդունեց, որ ընդունել է, նաեւ գրավոր, որ այդտեղ խնդիր կա, միաժամանակ իմանալով իմ լավ բարեկամին, ինքը ըստեյության չի կարա չլինի Հակոբ Մովսես։ Իրանք անդադ ստիպում են, որ լինի Հակոբ Հակոբյան, ինչպես Զանգեզուր ֆիլմը հիշում եք, Նժդեի մասին, երբ որ անդադ ասում են, այ դուք լինել Հակոբ Հակոբյան։ Ժողովրդի հիշողության մեջ մնացել է, ոնց որ Սարոյան եղբայրներում Ռուբինյանը ասեց ինչ որ կտորի մասին, բա Ռուբինյան, բայց Սարոյան եղբայրում մի հատ հրաշալի կտոր կա, ուշադիր նայեք, միշտ նայում եմ։ Դա գերեզմանում, Պապի գերեզմանին նստած Հայկի ու Գևորգի երկխոսությունն է։ Դա գրել է Հրանտ Մաթևոսյանը։
Դրա համար դա տարբերվում է մնացած սցենարի բոլոր դրվագներից։ Այնտեղ խորը բան կա դրված։ Սկսած տիրոջ զգացումը, այդ պահին մեր ժողովրդի վիճակը, Գևորգի եւ Հայկի կերպարը շատ ճիշտ եք ասում, այո։ Այդ հակասականության մեջ մենք Գևորգից անկախության, պատկերացումները կորցնելով դարձանք Հայք։ Եկեք ճիշտ գնահատենք, նաև շանս էր տրված մեր ընդդիմացի գործընկերներին, գուցե վերադառնան դահլիճ, ինչի լքեցին, որովհետև Աննա Գրիգորյանի ձայնի իրավունքը ըստ կանոնակարգ օրենքի պահանջի հնարավոր չէր ձայն տալ, արտոնյալ չպետք է չլինի։ Այսինքն Աննա Գրիգորյանի ձայնը ավելի կարևոր էր, քան թե այն հարցի քննարկումը, որը մենք այստեղ պետք է ունենանք։ Խորին հարգանքով Աննա Գրիգորյանի պատրաստած տեքստի, որ ինքը գրավոր կարող է ներկայացնի այն բոլոր լրատվամիջոցներին, որը գտնում է իրենց ազդեցության գոտում։ Ես կներեք վերջում, բնականաբար հաշտ չեմ հակակոռուպցիոն կոմիտեի եզրակացության հետ կապված, որովհետև Հակոբ Մովսես իմ կարծիքով, լինելով Հակոբ Մովսես, առողջացման տեսակետը ասել, որը պետք է առաջին հերթին եւ Դաշնակցությանը եւ մեր ժողովրդին, որովհետև հնարավորություն ունենք լսել այսպիսի մտավորականի եւ այս առիթը մենք մաքսիմալ կարողացանք օգտագործենք։ Շնորհակալություն։